Ողջույն բարեկամներ, ես Դավիթն եմ, Վահագնի որդին, նախ թարմացնեմ վերջին տեղեկատվությունը կապված Հակարի կամրջի մոտ Շուտ Կորնիզորի հատվածում տեղի ունեցող իրավիճակից։ Ինչպես գիտեք, երեք առավոտյան Երևանից դեպի Լաչին միջանցք ուղևորված բեռնատարները, 19 բեռնատարները այս պահին կանգնած են Կորնիզորի հատվածում և ադրբեջանական կողմը, շնորհակալություն շատ, ադրբեջանական կողմը մերժում է դրանք ներս թողնել միջանցքով և հասցնել Ստեփանակերտ վերջին հաղորդագրությամբ, հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդգես Սարգսյանը բրիֆինգ կազմակերպեց ու հայտարարեց, որ բեռնատարների վերադարձի մասին խոսք չկա, դրանք մնալու են այնտեղ, թեպետ ադրբեջանական կողմը թույլ չի տալիս, որպեսզի դրանք ներս մտնեն։ Վաղնեն նախատեսված է արդեն Հայաստանի Հանրապետություն հավատարմագրված դիվանագիտական կորպուսի և միջազգային կառույցների ներկայացուցիչների այցում հումանիտար շարժման հատված Կորնիզորի մաս, ասել է, թե խնդիրը լուծված չէ և մենք սպասում ենք որոշակի հանգուցալուծումների։ Երեկ Ժոզեփ Բորելն էր արտաքին դիվանագիտության ու անվտանգության պատասխանատուն Եվրամիության հայտարարել, որ սա անթույլատրելի և ադրբեջանական կողմը պիտի պարտադիր բացի միջանցքը, որովհետև կա միջազգային դատարանի որոշում, միջազգային արդարության դատարանի որոշում, կա մի հետի որոշում ևս, և Բորելը նաև նշել էր, որ ոչ մի դեպքում չի կարելի այսպես կոչված ակնա Ստեփանակերտ, Աղդամ Ստեփանակերտ ճանապարհը ներկայացնել որպես այլընտրանք Լաչինի միջանցքին, թեպետ ադրբեջանական կողմը այսօր և արտգործնախարարության մակարդակով և Հիքմետ Հաջիևի ադրբեջանի նախագահի օգնականի մակարդակով հայտարարել էր, որ սենց ուղի էլ ասել էր խաղն ավարտված է և պետք է համակերպվել ես իրողության հետ, միակ ճանապարհ, որ կարող է աշխատել, դա Աղդամ Ստեփանակերտն է, բայց հուսամ, որ հայկական կողմը համար կլինի, որովհետև սա եզակի նախաձեռնություններից էր, որը շատ ողջունելի է հայկական կողմից, ինչու է ողջունելի, որովհետև մինչ այդ մենք պարզապես կոչեր ու հայտարարություններ էինք անում, իսկ արդեն կանվոյի Շարասյան դեպի Լաչինի միջանցք շարժվելով ներկայացրեցինք, որ մենք որոշակի քայլեր ունենք պահած, որոնք կարող ենք իրականացնել։ Իդեալական տարբերակ կլիներ, եթե Արցախյան կողմից ևս արձագանք լիներ և Հակարիի կամրջի ուղղությամբ, ապօրինի տեղադրված այդ անցակետի ուղությամբ շարժվեին նաև արցախցիներ, ցանկալի կլիներ մեծաթիվ, որպեսզի նրանք ըստեղության առաջին ձեռքից վերցնեին, հասնեին Հակարիի կամրջի մոտ, փորձեին Ռուս խաղապահների միջնորդությամբ բացել անցակետը, որպեսզի 19 բեռնատարները անցնեին, բայց ադրբեջանական կողմը ունի շատ հրար նպատակներ այս մասով և նպատակային է, որպեսզի Լաչինի միջանցքը առհասարակ չեղարկվի, մենք սրա մասին շատ բազմից խոսել ենք, նպատակն է չեղարկել Լաչինի միջանցքը, որտեվ Լաչինի միջանցքը ինքնին կարգավիճակ է, որից բխեցվում է արդեն Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայինությունը, որտեվ եթե կա միջանցք, ուրեմն այն կապում է ինչ-որ բանի, եթե այդ միջանցքը չկա, նշանակում է առհասարակ Արցախի սուբյեկտայինությունը դրվում է մեծ հարցականի տակ, եթե ապես մենք պիտի անենք առավելագույնը, որպեսզի Լաչինի միջանցքը, որպես այդպեսին, որպես կարգավիճակ ունեցող ուրեմն հատված շարունակի գործել, որևէ պայմանավորվածության կամ որևէ բանակցությունների ժամանակ Լաչինի միջանցքը որևէ կերպ դուրս չգա այդ կարգավիճակից, չդառնա ճանապարհ, ցավալիորեն վերջին անգամ Բրյուսելում Շարլ Միշելը ուրեմն խոսելով այդ թվում Աղդամով այսպես կոչված ադրբեջանական կողմից հումանիտար օգնության հասցնելու մասին, Լաչինի միջանցքը անվանեց Լաչինի ճանապարհ, ինչը իհարկե կարգավիճակը ջնջում է, և սա ադրբեջանական նարատիվ է, նույնը նաև տեղի ունեցավ երեք երկրակողմ հանդիպման շրջանակներում արդեն Մոսկվայում, մեծամասամբ Սերգեյ Լավրովի իր ամփոփիչ հայտարարության մեջ ներդրել էր դրույթներ, որոնք անընդունելի են մեզ համար, այդ թվում նաև էթնիկ փոքրամասնություններին վերաբերող։ Իդեպ Արցախյան կողմը շատ կտրուկ և կոշտ է արձանգանքել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությանը, ավելի կոշտ ճիշտ այնպես, ինչպես պիտի արձագանքեր հայկական կողմը, և ես քիչ հետո կխոսեմ նաև այդ հայտարարության վտանգների մասին։ Ստեփանակերտում երկխոսության մասով հայտարարություն են տարածել քիչ առաջ, ասելով, որ Ստեփանակերտի և Բաքվի միջև երկխոսության ռուսական կողմի առաջարկած տեսլականը հավասարակշռված չէ, մեջբերեմ ամբողջ հատվածը, պնդում է, թե անհրաժեշտ է վարել երկխոսություն համաձայնեցնելու միջազգային պարտավորություններից, այդ թվում ազգային փոքրամասնությունների իրավունքների ապահովման մասին կոնվենցիաների զբխող իրավունքները, արտացոլում է միայն մեկ կողմի, Ադրբեջանի տեսակետը, նման մոտեցումը կանխորոշում է հնարավոր երկխոսության արդյունքը և դրանով իսկ խաթարում է
արժե զրկում է դրա իմաստը, ասել է թե Արցախում արդեն չեն խորշում ռուսական կողմին հակադարձել եւ սա շատ լավ է բարեկամներ, ես ասում եմ որ հայկական կողմը չհակադարձեց այս ազգային փոքրամասնությունների եւ տարբեր կոնվենցիաների իմաստով հայտարարությանը, որտեւ այստեղ նաեւ խնդիրներ կային արդեն այսպես կոչված ադրբեջանցիների Հայաստանում վերաբնակեցման մասով, ես երեք եթեր եմ տվել իհարկե իշխանության շատ մոլի աջակիցները մեղադրեցին թե սա բացարձակապես այլ բան է, սրա մեջ ոչ մի տանկ չկա, բայց պիտի ազնիվ լինեմ, ես Ադրբեջանի հեռահար նպատակների վրա արդա ցավալիորեն այլևս չեմ կասկածում, որտեղ Ադրբեջանը 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո ստորագրումից հետո արել է այն ինչի խելքին փչել է եւ հայկական կողմը ցավալիորեն հակազդման շատ միջոցներ չի ունեցել ոչ դիվանագիտական ռեսուրսների, ոչ քաղաքական ռեսուրսների, ոչ էլ ռազմական ռեսուրսների տեսանկյունից, եթե 2020 թվականի նոյեմբերի 9-ին Հայաստանում կամ չգիտեմ նոյեմբեր ամսին, նոյեմբերի վերջին քննարկում էին Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիայի մասին, 2023 թվականին Հայաստանի Հանրության կառավարության ղեկավարը կառավարության նիստի ժամանակ հույս է հայտնում, որ ադրբեջանական կողմը բացելով Լաչինի միջանցքը արդեն հումանիտար օգնության համար, ուրեմն կնպաստի կայունության, ուրեմն կայունացմանը տարածաշրջանում եւ խաղաղության հաստատմանը։ Դուք պատկերացնում եք, չէ՞, 3 տարվա ընթացքում մենք ինչ հետընթաց ենք ապրել, որ մենք 2020-ից հետո արդեն 2023-ին հույս ենք հայտնում, որ Ադրբեջանը կբացի հակարի կամուրջը եւ թույլ կտա, որպեսզի հայկական հումանիտար բեռները մտնեն Արցախ։ Հետեւապես, երբ խոսում ենք, որ Ադրբեջանը շատ մտածված է գնում իր բոլոր գործողություններին եւ մենք ունենք դրա մասով մտավախություն, սրա մասին ենք ասում։ Երբ որ Ադրբեջանում կոնկրետ պետական մակարդակով քայլեր են գնում այդ վերաբնակեցումը Հայաստանի տարածքում իրականացնելու մասով, ասել է թե օրինակ այս դեպքում արևմտյան Ադրբեջան կոչված այս բանը կեղծ օրակարգն են բերում։ Իրենք այս օրակարգ բերում են իրենց երկրում, հետո այդ օրակարգը սկսում են առաջ խոսեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում եւ Ռուսաստանի Հանրապետությունում, եւ վերջո արդեն երբ որ դառնում է սա փաստ, բերում են արդեն երկակողմ բանակցությունների ֆորմատ լինի Մոսկվայում, Վաշինգտոնում, Թեբրյուսելում, եւ սկսում են խոսել արդեն ազգային փոքրամասնությունների եւ կոնվենցիաների մասին տարբեր Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի տարածքում։ Հետեւապես շատ վտանգավոր է սա։ Ես մեզ թողարկում եմ երեք տվել, եթե ցանկություն կունենաք, կկիսվեմ ձեզ այդ մեկնաբանություններում։ Այստեղ արդեն իշխանությանը աջակցելու չաջակցելու խնդիր չէ, բարեկամներ, այստեղ արդեն հեռավար հեռահար գնացող նպատակներն են, որոնք վտանգի տակ են դնում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությունը։ Երեք եմ նշել, որ ադրբեջանցիները բազմանում են այնպիսի կայծակնային արագությամբ, որ 1991 թվականին ադրբեջանցիների բնակչությունը Ադրբեջանի տարածքում 7.3 միլիոն էր, իսկ 2023 թվականին արդեն 10.5 միլիոն, հասկանում եք, յուրաքանչյուր վերաբնակեցում նաև Արցախի տարածքում։ Ես չեմ ուզում ական դրա մասին մտածել, բայց դրա մտահոգություններն էլ կան Հայաստանի տարածքում, բելու է աղետի։ Պատկերացեք, պայմանական վարդ են իսում, իրենք անվանում են Բասարգեչար, չէ՞, բնակավայրը։ Իրենք բնակեցնում են 1000 հոգի։ 1000 հոգին 50 տարվա ընթացքում կարող են դարձնել 50000 հոգու։ Այդ 50000 հոգին արդեն է քաղաքում կարող է քաղաքապետ ընտրել, չգիտեմ, իր իշխանությունը վերել եւ այլն եւ այլն։ Սա պանիկա չի եւ այդ խնդրում եմ բոլոր մեկնաբանությունները, որոնք հետագայում կլինեն, թե սա ինչ էր խոճապ տարածել եւ այլն, ոչ, բարեկամներ, դիվանագիտության քաղաքականության, ես ոչ դիվանագետ եմ, ոչ քաղաքագետ, բայց ամբողջ օրը կարդում եմ, ուսումնասիրում եմ եւ դիվանագիտության պատմությունը եւ քաղաքագիտությունը ուսումնասիրում զուտ իմ գիտելիքները զարգացնելու համար։ Այսօր արված հայտարարությունը վաղը կարող է դառնալ թշնամուտ համառորակարգ եւ այդ օրակարգին ծառայեցնելով իր ամբողջ ռեսուրսը, ադրբեջանական կողմը 3 տարվա ընթացքում հասել է նրան, որ հայկական կողմը ճանաչել է Արցախը որպես, ուրեմն, Ադրբեջանի մաս, ինչ ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության մասով, եւ սրան զուգահեռ նաեւ խնդիրը առաջացել անկլավների մասով, հաղորդողիների մասով է ինքը հասնում իր նպատակին, միջալը, ուրեմն, Լաչինի միջանցքն է փակում։ Հետեւապես մենք այո, այստեղ մտավախություններ պիտի ունենանք, մենք պիտի անհանգստանանք հիմիկվանից կանխելու ադրբեջանական կողմի այսպես կոչված արևմտյան ադրբեջան կոչված անհետեդության նարատիվները հիմիկվանից պիտի փակենք, եւ քանի որ 3 եթերը տվել էի ու դա ագին տարածում էր գտել, այսօր Շահարատ Միրզոյանը ստիպաց եղավ զանգվածային լրատվության միջոցներին ոչ թե իմ պատճառով, այլ առհասարակ, որտեղ թեման շրջանառվում է, ստիպաց եղավ լրատվական միջոցներին հայտնել, ես մեջբերեմ այդ փոքրիկ հատվածը, ասում է Լեռնային, ինչ վերաբերում է, ուրեմն, Հայաստանի տարածքում ադրբեջանցիների այսպես կոչված վերաբնակեցման, ասում է Լեռնային Ղարաբաղի հայերի տեղի բնիկ ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովման խնդիրն իր խորքային բովանդակությամբ ամբողջապես տարբերվում է եւ որևէ զուգահեռ չունի
զուգահեռ չունեցող հիմնահարց է։ Այն որևէ կերպ չի կարող փոխկապակցվածություն ունենալ այլ, այդ թվում և Հայաստանի Հանրապետությունում ճակերտներում բնակվող քաղաքացիների և փակագծերում նշում է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության բարերով միջազգային պարտավորություններով նախատեսված և Հայաստանի Հանրապետության կողմից լիարժեքորեն ապահովվող իրավունքների թեմայի հետ։ Մոսկվայում հանդիպման ընթացքում այս տրամաբանությունից դուրս քննարկում և առավել ևս համաձայնություն չի եղել։ Իրականում հայկական դիվանագիտական առաքելության դիվանագիտական կորպուսի ղեկավարը այնպիսի ձևակերպումներ է տվել, որ շատ բարդ է առհասարակ հասկանալ, թե Արարատ Միրզոյանի իմացրանով հերքում, թե հաստատում է փաստը, որ քննարկվել է նաև երկու տարբեր երկրներ, ազգության փայերի և ադրբեջանցիների վերաբնակեցնելու հարցը։ Հետևաբար լավ կլիներ, որ հայկական կողմը ավելի պարզ մեկնաբանություն տար, որպեսզի բոլորի սիրտը հանգիստ լինի այս մասով, որ նման բան առհասարակ չի քննարկվել։ Եվ ցավալին այն է, որ եթե օրինակ Արցախի արտաքին գործերի նախարարությունը արտգործնախարարության մակարդակով է հայտարարությունը տարածում չհամաձայնվելով Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության ռուսական տարբերակի հետ, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը այս վրա վերաբնակեցման թեմայով պարզապես փոքրիկ մեկնաբանություն է տալիս լրատվամիջոցներին, մինչդեռ ես սպասում էի որպես քաղաքացի, որ մեր արտգործնախարարությունը պաշտոնական մակարդակում հաղորդագրություն կտարածի և վերջո կհերքի Սերգեյ Լավրովի բոլոր բարբաջանքները, որը վերջինս հնչեցրել է Երակոմ հանդիպումից հետո։ Ես հուսամ, որ այդ հայտարարությունը վաղ թե ուշ կլինի, որտեղ այդ հայտարարությունը մեզանից բոլորի հետ է կապված և մեր երկրի ճակատագրի ապագայի հետ է կապված, բարեկամներ։ Սա ուրեմ այդ մասով, եթե կցանկանաք հաղորդումը երեկվակը թողնեմ մեկնաբանությունների մեջ, որպեսզի ավելի ամբողջական պատկերացում ունենաք, ես այնտեղ դետալ ամեն պարբերությամբ ուրեմ մեկնաբանել եմ, թե ինչ է քննարկվել Երակոմի մասով, ուրեմ հիմա հումանիտար օգնությունը։ Ադրբեջանական կողմը այսօր հայտարարեց, որ հումանիտար օգնությունը առանց ադրբեջանական կողմի ուրեմն այդ համաձայնեցման չի կարող տեղի ունենալ։ Ադրբեջանական կողմը հումանիտար օգնությունը հայկական կողմի նախաձեռնած անվանեց սադրանք, որին մասնակցում էին այդ թվում նաև Եվրամիության ներկայացուցիչները։ Զուգահեռաբար Ժոզեփ Բորելը սրանի ձելնելով հայտարարություն տարածեց, որ պետք է միջանցքը բացել, մի շարք առանձին երկրների արտգործնախարարություններ միացան կոչերին, որ միջանցքը պիտի բացվի այդ թվում նաև Ֆրանսիայի արտգործնախարարությունը, անգամ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը հայտարարություն տարածեց, որ Ֆրանսիան Ֆրանսիան պահանջում է կոչ անում, որպեսզի Լաչինի միջանցքը բացվի, որտեղ կա արդարության միջազգային դատան և միեդի որոշումներ, և Ադրբեջանը չի կարող դրանք անտեսել կամ մերժել որևէ կերպ։ Վաղ թե ուշ ճնշման ներքո Ադրբեջանը պիտի բացի, բայց այս պահին ադրբեջանական արտգործնախարարությունը և օգնական բռնապետության ղեկավարի օգնական Հիքմետ Հաջիևը նշում են, որ սա անհավանական է։ Իդեպ ռուս խաղապահները ևս ես մասով որևէ օգնություն չեն կարողանում ցուցադրել, թե պետք այն խոսակցություններ, որ եթե Մոսկվայում Երակոմից հետո է Հայաստանում որոշում կայացվել, որ առավոտյան պիտի հումանիտար բեռներ տեղափոխվեն դեպի Հակարիի կամուրջ, նշանակում է ռուսները տվել են ճակերտներում ասած դաբրո, որ այդ հումանիտար օգնությունը մտնի Արցախ, բայց այսօր արդեն ամբողջ օրվա ընթացքում 24 ժամից ավել է, արդեն երկրորդ օրն է շարժվում, երբ ավտոշարժունը կանգնած է այնտեղ, ուրեմն ռուս խաղապահ կոնտինգենտը որևէ կերպ չի կարողացել աջակցել հայկական կողմին, որպեսզի բեռները մտնեն Արցախի տարածք։ Սա խոսում է նրա մասին, որ ադրբեջանական կողմ ունի ռեսուրս, հիմա թուրքական միջոցով է, թե այլ որևէ այլ միջոցով է, ակը նշանակություն չունի, ադրբեջանական կողմ ունի ռեսուրս արգելել և հումանիտար բեռների մուտքը Արցախի տարածք և մերժել ռուս խաղապահներին, ինչպես մեր պաշտոնական աղբյուրներն են պնդում, բանակցությունները ամեն դեպքում շարունակվում են, բայց ես շատ ազնիվ կլինեմ, որևէ հույս չունեմ, որ հումանիտար բեռները կմտնեն Արցախի տարածքի Լաչինի միջանցքով, եթե արցախյան կողմը չգնա կոնկրետ գործողությունների։ Եվ երբ նույն Արայիկ Հարությունյանը հայտարարում էր, որ իրենք վաղ թե ուշ պիտի գնան ինչ-որ կտրուկ քայլերի, ես ամենայն ազնվությամբ հույս ունեի, որ Երևանի հետ փոխկապակցված է ամեն բան տեղի ունենում, որտեվ եթե Հայաստանից այս նախաձեռնությունը մեկնարկ կոմե ինչ շատ ողջունելի է, բայց Ստեփանակերտի չի լինում պատասխան, որպես այդպեսին մենք կանգնում ենք քննդրի առաջ, ստացվում է, որ միակողմանի նախաձեռնությունը կա, հակառակ կողմից աշխատանք չի իրականացվում, այսինքն նույն պետնախարար Գուրգեն Ներսիսյանը պիտի, որ ասենք, հավաքեր 1000 հոգու ընդամենը, անձեն, պարզապես ինչ որ պաստառներով գուցե կամ չգիտեմ ինչ որ այլ միջոցներով գուցե գնար ընդառաջ, և ադրբեջանական կողմը տեսախցիկների ու եթերների պարագայում դժվար թե ունակ լիներ առհասարակ ունակ լիներ առհասարակ կրակել ես ուղությամբ, մարդկանց ուղությամբ, արցախցիների և հումանիտար օգնությունը հասցնողների ուղությամբ։ Ես հուսամ, որ սա ևս Երևանի և Ստեփանակերտի միջև
Բանակցվում է հիմա շատ մի հետաքրքիր տենդենց էլ կա, հիմա արդեն անդրադառնամ Հայաստանյան ընդդիմության, ինստիտուցիոնալ ընդդիմության աշխատանքներին, կամ կողմից տարվող քաղաքականության, ես չգիտեմ, շոկ եմ արդի գնում են հանգստանալու այս բանը բարդ իրավիճակում, թե իրենք բացարձակ ասելիք չունեն, չնայած երրորդ տարբերակը կա, որի մասին հիմա կխոսեմ, բայց ինստիտուցիոնալ ընդդիմությունը հենց այս պահին պիտի զբաղվեր իր անդիմադիր գործունեության բարեկամներ, հենց այս պահին պիտի ուրեմն նամակներ գրվեին խորհրդանական անդիմության կողմից տալաբնույթ կառույցներին, պիտի հայտարարություններ տարածվեին, պիտի ակտիվ խոսվեր ուրեմն Լաչինի միջանցքի բացման մասին, բայց անդիմությունը լռում է, եւ տպավորություն կա, որ Հայաստանի Հանրության ազգային ժողովում հավաքված են մարդիկ, ովքեր ուլիս օգոստոս ամիսներին պարզապես գնում են հանգստանալու։ Ես հիմա իշխանությանը չեմ էլ անդրադառնում, իշխանության աշխատանքը ձեր աչքի առաջ է, դուք ինքներդ գնահատեք, քննում եմ։ Ինձ անհրաժեշտ է հասկանալ, ինչով են զբաղված հիմա, որքանով են աջակցում Լաչինի միջանցքի բացմանը եւ հումանիտար օգնության ուրեմն ուղարկմանը Արցախ մեր անդիմադիր գործիչները, անդիմադիր պատգամավորները, սա իմ համար աբսուրդ է։ Ու կամ եսպիսի, գիտեք ինչ, օրինաչափություն արդեն գուցե, երբ Հայաստանյան իշխանությունները գնում են գործողությունների, որոնք հաջող են Մոսկվային, Հայաստանյան ընդդիմությունը շատ սկսում է հակադարձել Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Իսկ երբ որ արդեն ընդդիմությունը որևէ կերպ չի ընդդիմանում իշխանությանը, մոտ ստպավորություն է ստեղծվում, որ ընդդիմությունը ընդունում է բոլոր գործողությունները եւ քայլերը, որոնք անում են իշխանությունները։ Ասել է, թե վերջին երկկողմ հանդիպման շրջանակներում Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ այն բանակցած ուրեմն փաստաթղթերը, որոնք այլևս որոշակի տեսք են ստացել Վաշինգտոնի եւ Բրյուսելում բանակցությունների արդյունքում, իրենք հենց այդ փաստաթղթով, այդ փաթեթով պատրաստ են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դառնալ խաղաղության ուրեմն միջնորդ եւ այդ խաղաղությունը կընկել Ռուսաստանի Դաշնության տարածքում Մոսկվայում։ Ես արդեն խոսել եմ ինչու է Մոսկվայի համար սա անչափ կարեւոր, որովհետեւ բացառապես Մոսկվայում կնքված խաղաղության պայմանագրով Ռուսաստանի Դաշնությունը կարողանա ուրեմն սահմանել իր ազդեցությունը, ավելի շուտ պահպանել իր ազդեցությունը Հարավային Կովկասում եւ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջոցով, սակայն ռուսական կողմը վերցնում է արևմտյան փաթեթը եւ պարտադրում է հայկական կողմին գնալ այնտեղ եւ մասնակցել բանակցություններին ու բանակցությունների շրջանակներում, նաեւ Ռուսաստանի Դաշնության հովանու ներքո, ինչպես նոյեմբերի 9-ի փաստաթղթի բարագայում եղավ, կնքել խաղաղության համաձայնագիրը Ռուսաստանի Դաշնություն եւ հայկական կողմը լուրում ու գնում է այնտեղ։ Հետո երկկողմ հայտարարության շրջանակներում, այդ Լավրովի տարածած հայտարարության շրջանակներում պարզվում է, որ մեր արտգործնախարարը այնտեղ կամ չի իմացել Սերգեյ Լավրովը ինչ է ամփոփիչ հայտարարության մեջ ասելու, կամ համաձայն է եղել են ձևակերպումների հետ, որոնք դրվել են երկկողմ հայտարարության ուրեմն հիմքում, այդ թվում նաև համոզել Արցախյան կողմին, Լավրովը նշել է, որ մենք հույս ունենք, եւ հայկական կողմը հասկանում է, թե որքան կարեւոր է, որ պետք է համոզել Արցախյան կողմին գնալ երկկողմ ուրեմն բանակցությունների Ստեփանակերտ-Բաքու ձևաչափով։ Հայկական կողմը մեկ ցույց է տալիս, որ ինքը հակված է արևմտյան լուծումներին եւ պատրաստ է արևմտյան հարթակներում բանակցությունները շարունակել, որոնք մեզ համար անհամեմատ ավելի ձեռնտու են։ Ես նրանում ուղղակի համոզմունք ունեմ, անգամ բոլոր խութերը հաշվի առնելով, հա, որովհետեւ արևմտյան հարթակներում մենք գոնե թե հավասարին ենք նստում Ադրբեջանի հետ բանակցությունների, միջդեռ ռուսական հարթակում տեսակ էլի Սերգեյ Լավրովի են հայտնի դրվագը, երբ օկնական ականջին ուրեմն բարձրախոս միացրած է լինում Սերգեյ Լավրովի օկնական ականջին, ասում է, եկեք չօգտագործենք Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի եզրույթը, որովհետև դա կարող է դուրս չգալ մեր ադրբեջանցի գործընկերներին։ Արդեն պարզ է, չէ՞, որ Ռուսաստանի Դաշնությունում ընթացող բոլոր բանակցությունները բխելու են Բաքու, Մոսկվա, ուրեմն ռազմավարական դաշնակցության սկզբունքներից եւ ոչ մնավ Հայաստանի Հանրապետություն, Ռուսաստանի Դաշնություն ռազմավարական գործընկերությունից։ Սա արդեն փաստ է, որ այդ բանակցությունները որևէ կերպ Մոսկվայի մասկոստները մեզ որևէ օգուտ չի բերում, խորին համոզմամբ Մոսկվա գնալ առհասարակ պետք չէ, բայց եկանք հասանք նրան, որ ռուսական կողմը սպաթեթը վերցրեց, հայկական կողմին էլ պարտադրեց, որպեսզի հայկական կողմը գնա Մոսկվա, ու այս կոնտեքստում գալիս ենք ամենաառանցքայինին, բարեկամներ, ուժերի կոնսոլիդացիային։ Ես մի քանի անգամ արդեն նշել եմ, որ մենք այլևս ընդունում չենք գտնում, որ մեկս մյուսին ատենք, ազնիվ եմ ձեզ ասում, ինձ համար ես չունեմ նախապատվություններ, ուրեմն քաղաքական եւ նպատակ չունեմ որևէ քաղաքական թևի, բևեռի, շահերը պաշտպանելու, ես ոչ իշխանական եմ, ոչ անդիմադիր եմ, բայց հիմա հասկանում եմ, որ եւ իշխանությունը եւ անդիմությունը պարզ պիտի գիտակցեն, թե Հայաստանի իրական շահավորն է եւ գնանը չահի սպասարկման հետևից։ Ինձ մեկ-մեկ թվում է, որ իշխանությունը չունի բավարար քաղաքական եւ դիվանագիտական ռեսուրս, ուրեմն
բանակցային գործընթացում եւ կարիք կա դիմելու Հայաստանի Հանրության նախկին ներկա բոլոր դիվանագետներին, ովքեր կարող են որևէ կերպ աջակցել ուրեմն Հայաստանի Հանրության արտգործնախարարությանը, նախարար Արադ Միրզոյանին բանակցային գործընթացներից առաջ ու հետո։ Եթե ստեղծվի ինչ-որ խորհրդատվական թիմ, որը շաբաթը մեկ անգամ բրիֆինգների ներկայացումը խնդրում մտագրողների միջոցով կհավաքվի արտգործնախարարություն եւ կտա առաջարկներ, որոնք կարող են քննարկվել արտգործնախարարության կողմից, դիվանագիտական կորպուսի կողմից, ça կարող է ահագին թեթևացնել իրավիճակը։ Ի վերջո, այս իշխանությունները իշխանության են եկել 2018 թվականին, լավն է, վատն է եղել 2018 թվականից առաջ, ամեն դեպքում բանակցային գործընթաց եղել է այդ ընթացքում, եղել են բազմաթիվ փաթեթներ, այն մարդիկ, ովքեր դրանից առաջ բանակցել են, գոնե թե հասկացել են, հա, ունեցել են որոշակի պատկերացում, թե որ շրջափուլում ինչ տեսակ լուծումներ են առաջարկվել Հայաստանի կողմից եւ որոնք են մերժվել աներգայորեն Ադրբեջանի կողմից։ Եթե ապես իմ խորին համոզմունքն է, գուցե խնդրանքը, չգիտեմ, այլ տարբերակ չունեմ ես առհասարակ ես բանըտեղ հասցնելու։ Եկեք ես իրարատելը մոռանանք, ապելության առհասարակ խոսույթը վերացնենք եւ թող Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը, բոլոր այն ստրուկտուրաները, որոնք զբաղված են բանակցային գործընթացով, ով լինի Հայաստանի, ուրեմն լինի արևմտյան հարթակներում, լինի ռուսական հարթակներում, խնդրում եմ ձեզ ներգրավեք բացարձակապես բոլոր դիվանագետների նախկին եւ ներկա ձեորեք խորհրդատվական թիմեր, որոնք կաշխատեն տարբեր ուղղություններով։ Ես վստահ եմ, որ մեր արտգործնախարարությունը գուցե կադրային տեսանկյունի չունի այն ռեսուրսը, որ կարողանա բոլոր, ուրեմն, ճեղքերը ճակատում, դիվանագիտական ճակատում առաջացած բոլոր ճեղքերը բացել, եւ եթե նույն փորձագիտական, քաղաքագիտական դիվանագիտական, նախկին դիվանագետների շրջանից, վետերան դիվանագետների շրջանից հավաքագրվեն խմբեր եւ նրանց հանձնեն որոշակի խնդիրներ, այսինքն տրվի որոշակի խնդիր, որոշակի լուծումներ գտնելու, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կամ բազմաթիվ մարդիկ, ովքեր պատրաստ կլինեն զրո լումայով աջակցել պետության ու արդին, վստահ եմ, որ արդեն էական նշանակություն ունի իրենք այս իշխանությանը, ընդունում են, չեն ընդունում, ընդդիմադիր են, չգիտեմ, չընդդիմադիր են, նշանակություն ունի, պարզապես պետք է ազդակ կառավարության կողմից։ Մենք ես դեմ եմ տարաբնույթ հեղաշարժումներին եւ հեղափոխություններին, բարեկամներ։ Պետությունը ինստիտուտ է, երբ իշխանությունները փոփոխվում են ընտրությունների միջոցով։ Հիմա էսենց այրայությունն էլ չեմ ընդունում, որ ասում են եկեք ուղակի Նիկոլ Փաշինյանին անենք շպրտենք, նրա փոխանի դրենք մի հատ ուրիշ մարդ, որին ոչ մեկ չի ընտրել, եւ նրան վստահ ենք, օրինակ, բանակցային գործընթաց։ Այդ մարդն է իմ համար լեգիտիմության շատ լուրջ խնդիր է ունենալու, եւ երբ որ բանակցային գործընթացում ինչ որ ծայրահեղ իրավիճակ լինի, ես խոսում եմ այն մարդու մասին, որը չի ընտրվել ի կողմից, հա, ինչ որ ծայրահեղ իրավիճակ լինի, այդ մարդը ստորագրելու է, վերջում գալու են նոր իշխանություններ, ասելու են այդ բանակցողը եւ որը ստորագրել է լեգիտիմ չի եղել, որովհետեւ ժողովուրդը նրան ձայն չի տվել։ Հետևաբար, քանի դեռ դուք ունեք մանդատ եւ ձեզ ընտրել են 2021 թվականի ուրեմն արտահերտությունների ժամանակ, կառավարության ներկայացուցիչ իշխանությանն եմ ասում, բարեկամներ, հավաքագրեք մարդկանց, ովքեր կարող են ձեզ օգնել, ամեն շաբաթ կանչեք նրանց, մի բաժակ սուրճ դերեք դիմացներով, ասեք խնդրում եմ ձեր բոլոր նշումներով, այս մեկ շաբաթ բանակցային գործընթաց եղել է, չի եղել, հայտարարություններ եղել են, չեն եղել, խնդրում ենք մեզ տվեք որոշակի տեղեկատվություն, թե ինչ դիտարկումներ ունեք դուք բանակցային գործընթացի վերաբերել, այլևս անհնարին է ամենայն անկեղծությամբ, եթե մենք բոլոր, ուրեմն, մեր ռեսուրսները չենք ներդնում, եթե մի կողմ չենք դնում այս նախկին ներկա դիսկուրսը, եթե մենք մի կողմ չենք դնում երնկատմամբ պատելությունը, եթե այս շարքային խոսակցությունները թալանչիներ եւ դավաճաններ չենք վերացնում, մենք այս շրջափուլում գնալու ենք, կորելու ենք ընկերներ, մենք պարզապես տան լույսերը անջատել ենք, թողենք հեռանանք այս երկրից, չի լինելու այս պարակտվածության ու ապելության մտնոլորտում որևէ հաջողության հասնել բանակցային գործընթացում, մենք իրավունքը չունենք նման ճանապարով գնալ լուծումների, հետեւապես կրկին ու կրկին խնդրանքս, հավաքագրեք, հավաքեք, խնդրեք, որ բոլորը գան, մեծ հանդիպում կազմակերպեք, նստեք բոլոր ճեղքերը քննարկեք դիվանագիտական ու քաղաքական բանակցային գործընթացում առկա, տվեք ժամանակ մեկ շաբաթ, թող բոլորը իրենց կարծիքները, դիտարկումները գրեն վերեն, նշանակեք մարդկանց, ովքեր կարող են այդ բոլոր բաները, դիտարկումները, ուրեմն, վելուծել, մշակել, վերցրեք դրանք եւ տեսեք ինչ լավ տարբերակներ կան, որոնք առաջարկվում են տարբեր տեսակ քաղաքական, ուրեմն, գործիչների, հասարակական, փորձագիտական, չգիտեմ, դիվանագիտական շրջանակներից։ Նորից եմ ասում, մի կողմ դնելով նախկինն ներքան, տեսեք
Առաջին անգամ, երբ Ոսկանյանի ուրեմն օգնության հարցը առաջացավ, որ ինքը պատրաստ է օրինակ բանակցային գործընթացը վերցնել իր ձեռքը և բեկում մտցնել կամ չգիտեմ փոփոխել նարատիվները, մի պահ հույս առաջացավ, որ գուցե ուրեմն կառավարությունից դաբրո լինի, այսպես ասենք, ուրեմն Ոսկանյանի գործընթացներին միանալու, բայց ինքը Ոսկանյանը այնպիսի մոտեցում ցույց տվեց, որ այս իշխանությունները դժվար թե դրանից հետո որոշում կայացնեին Ոսկանյանին ներգրավել, հա, այդ բանակցային գործընթացում, որտեղ եթե դու առաջարկում ես օգնություն ու դրան զուգահեռ օրինակ գործող լավ թե վատ իշխանության գլխին ասում ես դու մենակ լուր մնա 3 ամիս, դա տրամաբանական է, չէ՞, որ այդ իշխանության ղեկավարը, ուրեմն այդ իշխանության գլուխը, կառավարության ղեկավարը չի ընդունել ու քո օգնությունը, որովհետև դու համ առաջարկում ես օգնություն, համ էլ ես գլխից արդեն վիրավորում ես, ասում ես սուս մնա, որովհետև քո խոսածածը մեզ ավելի շատ վտանգում կամ վնասում է։ Որքանով է Ոսկանյանը ճիշտ կամ սխալ իր ընդդումներում, սա արդեն ինձ քիչ է հետաքրքրում եւ սրա գնահատականը չեմ ուզում տալ։ Հետեւապես, եթե մենք ուզում ենք միմյանց օգնել բարեկամներ, եկեք այդ մի կողմ դնենք միմյանց վիրավորելը։ Մի պահ մոռանանք, որ կան քաղաքական նախապատվություններ, քաղաքական անցյալ, քաղաքական գզվրտոց եւ այլն, եւ հասկանանք, որ այս պահին սեղանին դրված է Հայաստանի Հանրապետության պետականության հարցը եւ սեղանին դրված է Արցախի ապագայի հարցը։ Իսկ եթե Արցախում այս պահին հայ չմնա, ինչ որ պահի հայկական կողմը կլինի, կբանակցի կամ ադրբեջանական կողմը կփորձի պարտադրել հայկական կողմի, որպեսի հայկական բնակչություն Արցախից դուրս գա, մի պահ էդ էլ կտրվենք, նա դնենք մի կողմ հայրենիք, Արցախ, բան էս վայ հայրենաս իրական բաներն էլ դնենք, դուք պատկերացրեք, որ Արցախի գործոնը, շատ հստակ եմ ասում, քաղաքական գործոնը Հայաստանի ձեռքում չլինի։ Մենք 94 թվականից այս կողմ Արցախը օգտագործել ենք որպես գործիք, ու օգտագործել բառը այստեղ սխալ չհասկանաք, ես ուզում եմ, որ դուք ճիշտ հասկանաք։ Արցախի ճանաչված հանրապետությունը Հայաստանի Հանրապետության ձեռքում եղել է գործիք աշխարհի մեծամեծերի հետ շփվելու, առնչվելու համար։ Հայաստանի Հանրապետությունը ուղիղ բանակցությունների մեջ է մտել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի Դաշնության, Եվրամիության հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման ուրեմն հարցում։ Հայաստանը ինքնին Արցախի միջոցով եղել է ինչ-ինչ լուրջ ու խոշոր գործընթացների մաս եւ եղել է հաղթանակած մաս այս դեպքում։ Հետևաբար, երբ որ մենք պարզապես մի կողմ ենք դնում Արցախի Հանրապետության հայրենասիրական վայր, հայրենասիրական գործոնը, պարզապես հիմքում դնելով պատմական մշակութային, վերցնում ենք դրա քաղաքական գործոնը, հասկանում ենք, որ եթե Արցախը որպես քաղաքական գործոն Հայաստանի Հանրապետության ձեռքից պլստա, հաջորդ քննարկումը լինելու է արդեն Հայաստանի Հանրապետության տարածքի վերաբերյալ, եւ ես պնդում եմ, որ դա տեղի ունենալու, որտեղ Ադրբեջանը համոզել է ինքը ամեն ձեռքբերումից հետո իր հաջորդ ձեռքբերումն է պլանավորում։ Եթե մենք սա հաշվի ենք առնում, ընդունում ենք սա որպես ելակետ, հասկանում ենք, որ Արցախի կորուստը, Արցախի հայաթափումը գործոնի տեսանկյունից մեզ զրկում է ահագին գործիքներից աշխարհի մեծամեծերի եւ հզորների հետ շփվելու մասով։ Դա չկա Արցախի գործոնը, որքանով ես դու հետաքրքրիր Ֆրանսիային, Ամերիկայի Միացյալ Նահանգներին կամ անգամ նույն Ռուսաստանի Դաշնությանը կամ անգամ մյուս արևմաններին, նույն Իրանի Իսլամական Հանրապետությանը, եթե անգամ չլինի Մեղրիի գործոնը։ Եվ որ չենք հասկանում ենք, որ Արցախի գործոնի կորստից հետո գալու է Մեղրիի գործոնի քննարկումը։ Եվ հենց այստեղ է, որ մենք ունենք Իրանի Իսլամական Հանրապետության պես դաշնակից, որի հետ կարող ենք որոշակիորեն ուրեմն հարաբերություններ կառուցել։ Եվ այո, Իրանը երկիրն է, որ ասում է, եթե Արցախի պարագայում ես շնորհավորում եի Ադրբեջանին, ապա Մեղրիի պարագայում ես նման ճանապարհով չեմ գնա, դրա համար ես բերում եմ ցունիկում բացում եմ հյուպատոսություն ցույց տալու համար, որ Մեղրին իմ համար առանցքային եւ անկյունականային նշանակություն ունի։ Իդեպ Իրանի Իսլամական Հանրապետությունում այդ Մեղրիով անցնող ադրբեջանցիների գիշերային երազների միջանց կանվանում են ՆԱՏՕ-ական կամ թուրանական միջանց, կեսել արդեն ենթադրությունները թողնում եմ ձեզ, թե ինքում շահերն են այստեղ բախվում։ Հետևաբար խնդրում եմ ձեզ մի կողմ դրեք այդ ատելության մտնոլորտը։ Ես վստահ եմ, որ այս եթերի մեկնաբանություններում է լինելու են ահագին մարդիկ, ովքեր ֆավորիտիզմով տարված գուցե փորձեն կրկին ու կրկին դավադրություններ փնտրել ու հաստատ գտնելու են նրանք, որոնք փնտրում են դավադրություններ, միշտ գտնում են դրա դավադրությունները, բայց մենք ժամանակը չունենք պարզապես դավադրություններ փնտրելու մեր։ Միակ խնդիրը պարզապես ռեսուրսները համախմբելն է։ Մի դեպքում դա դիվանագիտական, քաղաքագիտական, փորձագիտական ռեսուրսն է, որ պիտի ուրեմն կենտրոնանա արտաքին գործերի նախարարությունում, եւ ես պնդում եմ, որ սա տարածեք, որպեսզի արտգործ նախարարությունը այս գործիքը կիրառի մյուս կողմից տեղեկատվական է, եւ չգիտեմ ձեզ պատմել եմ այս հարթակում թե ոչ, ես նախաձեռնել եմ համահայկական լրատվական գործակալության ստեղծումը, որ պիտի դառնա գործիք մեր պետության ու պետականության ձեռքում։ Ադրբեջանը իր տեղեկատվական միջոցներով, ռեսուրսներով անդադար ոչնչացնում է մեզ, ինչպես արդեն Եվրոպայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնպես էլ վաղուց արդեն Ռուսաստանի Դաշնությունում։ Մենք տեղեկատվական առումով տանուլ ենք տալիս, որովհետև պետությունը լուրջ նշանակություն չի տալիս տեղեկատվական գործոնին
չէր տալիս 2020 թվականի պատերազմի ժամանակ, չի տալիս նաև հիմա դրա համար է կրկին նախորդ ուրեմն կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը բաց հայտարարում, որ պետք է ուրեմն տեղեկատվական աշխատանքները, տեղեկատվական ոլորտում աշխատանքները ակտիվացնել, հասկանում է, որ մենք այդտեղ տանուլ ենք տալիս։ Հիմա էլի մասնավորները այդ ունև ես կարող եմ նախաձեռնել այդ նույն համահայկական լրատվական գործակալությունը այն 10 լեզվով աշխատացնելու համար, սա բայց պետական քաղաքականության ուրեմն կարևոր բաղադրիչ է, հետեւապես բարեկամներ, այս մասով էլ նաև իմ գործընկերներին եմ ցանկանում կոչանել, պարզապես մի կողմ դնել կրկին այդ ատելությունը, և եթե կարիքը լինի, եթե իջնի պետական պատվեր, ադեկվատ պետական պատվեր այս կամ այն տեղեկատվությունը շարժանառելու և այն տարածելու մասով, խնդրում եմ մի մերժեք, իսկ պետությանը առաջին հերթին անհրաժեշտ է մարմինը կարգավորող, համակարգող ինչ-որ կառույց ստեղծել, որը կաշխատի մասնավոր լրատվամիջոցների հետ, մասնավոր անհատների հետ, որպեսզի այդ տեղեկատվությունը առավելագույն, այսպես ասեմ, բալանսավորած բաշվի, բաշվի տարբեր լեզուներով, լինի ֆրանսերեն, ռուսերեն, անգլերեն, թե չգիտեմ, գերմաներեն ու չինարեն կամ հինդի, իական նշանակություն չունի, պետությունը պիտի վերցնի այդ պարտավորությունը։ Արտաքին գործերի նախարարությունում կլինի, թե ավելի լավ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբում կլինի, ձևավորվի այդ տեղեկատվական շտաբը, որը կհամակարգի Հայաստանի Հանրապետության տեղեկատվական քարոշչական մեքենան և թույլ կտա, որպեսզի մեր բոլորի այդ ունեն մեր լրատվական դաշտի ռեսուրսները, այս առումով օգուտներ տան պետությանը։ Ես հույս ունեմ, որ այս կառավարությունը, չգիտեմ, կանի թե չի անի, գոնե թե այն մարդիկ, որոնք հետագայում կգան իշխանության, կհասկանան, թե որքան կարևոր է տեղեկատվական դաշտում տանուլ տալուց, մենք պատրաստ ենք այնքան տանուլ տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում գործող դիվանագիտական առաքելությունների ղեկավարները գտնում են ադրբեջանական ռոպագանդայի տակ, և շատ դեպքերում ես ներքին տեղեկատվություն որպես քննարկումների շրջանակներում էքսպերտների հետ, Հայաստանի Հանրապետությունում հանդիպելով հայ էքսպերտների հետ, տալիս են հարցեր, որոնք շրջանառվել են ադրբեջանական ռոպագանդայի կողմից։ Հասկանում եք, մենք ինչին ենք հասել, որ Հայաստանում դիվանագիտական առաքելությունները, որոնք գործում են, գտնում են ադրբեջանական ուրեմն ռոպագանդիստական թեզերի տակ, և ստիպված են լինում Հայաստանի Հանրապետությունում քննարկել, օրինակ, այն թեզերը, որոնք շրջանառում է ադրբեջանական կողմից։ Հետևաբար շատ կարևոր են այս կառույցների ձևավորումները, ի վերջո մենք պիտի գնանք համակարգային լուծումների և համակարգային կառույցների ձևավորմանը։ Վերադառնալով ատելության խոսքին, շատ է գեներացվում, ես չեմ ուզում, որ այդ ատելության խոսքը գեներացվի Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում բնակվող հայերի նկատմամբ, օրինակ նույն վարչապետի կողմից այդ 5:30 ժամ տևած ասուլիսի ժամանակ հնչեց մի միտք, թե այդ ուր են այդ ղարաբաղցիները, որոնք, չգիտեմ, 300-ի տակ ճողոպրում էին և բանը փախչում էին պատերազմի ժամանակ Հայաստան։ Ինչ էլ ուզում են իմանաս, ամեն դեպքում ինչ ներքին տեղեկատվությունները իմանաս, դա մի բան չէ, որ իմ մասին պետք է խոսել, բարեկամներ։ Ինչ էլ ուզում են, երբ որ ձեր ընտանիքում ինչ-որ բան է տեղի ունենում, դուք չեք փորձում, չէ՞ դա ամեն ինչ հանրայնացնել։ Լավ, ամուսինը կրվում է կնոջ հետ, բալիկները, չգիտեմ, վիճում են իրար հետ, ծնողները վիճում են իրար հետ, բայց չեք անում, չէ՞ սա հանրայնացնում և սա դարձնում, չգիտեմ, հարևանների համար քննարկման առարկա։ Փորձում եք ձեր տան մեջ այդ խնդիրը լուծել և հարթել բոլոր խնդիրները։ Հիմա մենք նստում ենք իր աշխարհի պատում ենք, թե ով որտեղից է փախել և ինչ նպատակով, սա մեր ներքին ընտանեկան հարցն է, այսպես ասեմ։ Մենք հիմա կամ սրան վերաբերվում ենք որպես մեր ներքին ընտանեկան հարց և այդ ատելությունը միաս նկատմամբ չգեներացնենք, կամ հատուկ գեներացնելու ենք այդ ատելությունը ինչ-ինչ նպատակներ հետապնդելու համար։ Օրինակ, եթե կանոն ենք քաղաքական նպատակներ, որոնք որ հենց այս պահին նպատակահարմանը հենց այդ միտքը հնչեցնել, մենք հենց այդ միտքն էլ կհնչեցնենք։ Եվ սա համատարած է ցավալիորեն, ԶԼՄ-ի տարբեր ներկայացուցիչներ էլ կան, որոնք կարծես միտումնավոր են այդ պարակտումը առաջացնում Հայաստանի և Արցախի միջև։ Նախ և առաջ սկսենք դրանից, որ ես Հայաստան և Արցախ չեմ ընկալում առանձին վերցրած։ Երբ որ ինձ ասում են Ղարաբաղցի, ես չեմ ճանաչում, դուք ճանաչում եք առանձին էթնոս Ղարաբաղցի։ Որքան էլ լիքը մարդիկ ինձ երկու օրվա ընթացքում ասում են, Ղարաբաղցիք իրանք են ասում, որ իրանք Ղարաբաղցի են։ Բարեկամներ, նրանք Արցախում ապրող հայեր են։ Եթե դուք Ղարաբաղցի էթնոսի մասին ինձ տեղեկատվություն փոխանցեք, թղթով բերեք ցույց տաք, ասեք, սա Ղարաբաղցի էթնոս է, ես ձեզ հետ կհամաձայնվեմ, ներողություն կխնդրեմ, բայց Արցախում ապրողները հայեր են, Արցախա հայեր, ինչպես Ջավախքա հայեր կան, չէ՞ ասենք, չի կարելի էս տարանջատում մտցնել, որտեղ այդ նույն հաջողությամբ վաղ կարող ասելու ենք
սունյացա էր կամ վայոց զորացա էր եւ վերջ կամած կամած տանանջատելու ենք մեզ իրարից։ Ես ես ամենայն ազնվությամբ ասեմ, սա նաեւ թշնամական ռոպագանդայի շատ կարևոր բաղադրիչներից մեկն է, երբ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերի տարբեր բնակավայրերի բնակիչները սկսում են միմյանց տանանջատել եւ համարում են, որ դա այնտեղ տեղի ունեցողը բացարձակապես ոչ մի կապ չունի մեզ հետ եւ մեզ չի հասնելու ոչ մի դեպքում։ Շատ անգամներ է սրա մասին խոսվել, եթե ժամանակի օրինակ Մուշի եւ Վանի բնակիչները սկսեին անհանգստանալ իրար մասին եւ միևնույն ժամանակ Երևանում բնակվող հայերը անհանգստանային Մուշում եւ Վանում տեղի ունեցող կոտորածների մասին, անհանգստանային Կարսի եւ Ալեքսանդրապոլի մասին բանը սարդարապատ չէր հասնելու։ Իսկ մենք այդպես այդ թվում նաև նախորդ դարի սկզբին անդադար մտածել ենք, որ Վանում եւ Մուշում տեղի ունեցողը բացարձակապես չի կարող կապ ունենալ Ալեքսանդրապոլի եւ Երևանի հետ, այնքան չենք անհանգստացել նրանց ճակատագրով, որ այդպես իրենց բանը ինչ կա չկա տանը հավաքել են, փախուստով եկել են արևելյան Հայաստան եւ ստիպված են եղել արդեն այստեղ դեմ գնալով հենվելով արդեն հետևի թուրքական պատին, ադրբեջանական պատին ստիպված են եղել վերջին կռիվը տալ Սարդարապատում եւ ձեռոլ պետականություն։ Հիմա եթե մենք այս նույն տրամաբանությամբ են գնալու, ասելու ենք այն ինչ որ տեղի ունենում այնտեղ մեր հետ որևէ առնչություն չունի, մի գեղեցիկոր մենք այդ վերջին մարդ ենք տալու այդ Սարդարապատի ձևաչափի մեջ։ Եվ եթե դուք սրան համաձայնեք, որ մի գեղեցիկոր սա գա նաեւ ասնի մեզ, խնդրեմ, մենք կարող ենք այդպես վարվել, բայց մենք կարող ենք կանխել կամ նախականխել այս ամեն ինչ։ Իսկ կանխել եւ նախականխելը պարտադրելն է իշխանությունների գնալ ռացիոնալ լուծումների, ներգրավել բոլոր մարդկանց, ովքեր կարող են գոնե աննշան օգտակարություն ուրեմն ցուցաբերել պետության խնդիրների լուծման հարցում։ Նորից եմ ասում, լրագրողներ, դիվանագետներ, փորձագետներ, բացարձակապես բոլոր նրանք, ովքեր կարող են իրենց լուման ներդնել այս կամ այն գործընթացը ավելի արդյունավետ անցկացնելու համար։ Եվ եթե մենք այս կոնսոլիդացիան իրականացնենք, հավատացեք, մենք կանխելու ենք այն, ինչ կարող է վաղը հայտնվել մեր դրան առաջ, եւ սրանք պաթետիկ պաթոսային բաներ չեն, հասկացեք ինձ, սրանք շատ ռացիոնալ բաներ են, առհասարակ դիվանագիտությունը քաղաքականությունը այդ հաշվարկելու արվեստն էլ է, էլի թե ոչ քայլից հետո ինչ է լինելու եւ ինչ է պետք անել, որ այդ քայլը, որ քեզ համար գուցե շահավետ կամ անցանկալին, քեզ չգահասնի։ Հիմա դիվանագիտությունը դա է, երբ մենք օրինակ բողոքում ենք, որ այս հայտարարության մեջ, որը հրապարակվեց օրինակ, չգիտեմ, Շարլ Միշելի կողմից, եւ այն հայտարարության մեջ, որը հրապարակվեց Սերգեյ Լավրովի կողմից, կան կետեր, որոնք վտանգավոր են, մենք ոչ թե գալիս ենք փնովելու ոմանց շատ սիրելի իշխանություններին կամ ոմանց շատ սիրելի ինդիմադիրներին, այլ մենք գալիս ենք ասելու, որ բարեկամներ, այս քայլին ադեկվատորեն հաջորդելու է այնյուս քայլը, հետեւապես պետք է հիմիկվանից արդեն կանխել այդ քայլի իրագործումը, որ մենք հետո չունենանք այսպիսի խնդիր։ Սրանք շատ ասում եմ, պարզապես կարդաց, քաղաքագիտությանը վերաբերող մի քիչ տեղեկատվություն կարդացեք, դիվանագիտությանը վերաբերող մի քիչ գրականություն կարդացեք։ Ես չեմ ասում, որ ամենախելացին եմ, վստահ եմ, ինչպես դուք չեք վստահ, որ դուք ամենախելացին եք, բայց երբ որ իշխանություններն են կարծում, որ իրենք ամենախելացին են, սա աղետ է դառնում, այսպես էին մտածում նախկին իշխանությունները, երբ չէին լսում բազմաթիվ փորձագետների, որոնք պատմում էին, որ պետք չի մտնել բացառապես անվտանգային բոլոր խնդիրները դնել մի զամբյուղի մեջ եւ ամեն ինչ անցնել Ռուսաստանի Դաշնության հույս ունենալով, որ Ռուսաստանի Դաշնության Անձրևանոցի կամ Հովանոցի տակ մենք ավելի երջանիկ ենք ապրելու, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը երբեք թույլ չի տալ ոչ Լեռնային Ղարաբաղի կորուստը, ոչ էլ Հայաստանի Հանրապետության տարածքների կորուստը։ Հիմա ահանգեցին կամ նրան համ նրան 20 տարի շարունակ Ռուսաստանի Դաշնությունը ռազմական բալանսը փոփոխության ենթարկեց, բարեկամներ, ու հենց փոփոխության ենթարկեց հենց այն փուլում, երբ ինքը պիտի նախապատրաստեր իր էքսպանսիոնիստական քաղաքականություն ու ուկրաինական ուղղությամբ, որ կարողանա փակել թուրքերի ու ադրբեջանցիների բերանը, որոնք կարող էին հանգիստ մեջքից հարվածել ամենաանհարմար պահին։ Հիմա պարզվեց, որ այն քաղաքականությունն էլ էր սխալ։ Իսկ եթե ժամանակին որոշակի փորձագետների ներգրավեին չմտածային, որ իրենք աշխարհի ամենախելոքներն են կամ աշխարհի ամենախելացիներն են, ամենագիտունիկներն են եւ ներգրավեին բացարձակապես բոլորին, մենք այս խնդրի առաջ չենք կան։ Հիմա էլ նույն սխալին գնում են այս իշխանությունները։ Իրենք կարծում են, որ իրենք ամենախելացին են եւ ուրիշ որևէ մեկը որևէ լավ առաջարկ տալ չի կարող։ Դրա համար են երևի իշխանական պատգամավորներ ու բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաներ նստում ամբողջ օրը այս կամ այն փորձագետի հարցազրույցը նայում, հասկանալու համար, թե ինչ առաջարկներ կարող են այնտեղից հանել։ Հիմա ամոթ է, որ այդ փորձագետներին կամ, չգիտեմ, քաղաքագետներին ու դիվանագետներին կանչեք ձեր կաբինետներում նստացնեք ու իրենցից ուղիղ հարցնեք, թե ինչ առաջարկներ ունեն, թե պագոնների իշխանության կարող են կնել, եթե այդ մարդկանց ներգրավեն գործընթացների մեջ։ Թե կարծում եք, ավելի խելացի մարդու ներգրավումը այդ գործընթացների մեջ կարող է վնասել եւ վտանգել ձեր իշխանության,
Ախր այդպես չի էլի ինքերներ, դուք ձեր իշխանության հարցը չեք լուծում, դուք Հայաստանի Հանրապետության պետականության եւ Արցախի հարցն եք լուծում։ Չի կարելի այդպիսի վերաբերմունք ունենալ այդ բանը, նարցիսական վերաբերմունք ունենալ սեփական իշխանության նկատմամբ, պետք է դադարել եւ պետք է անցնել անհամեմատ ավելի լուրջ եւ չգիտեմ, ավելի իմաստուն քաղաքականության քան կա հիմա, կանչեք մարդկանց։ Խնդրեք, որպեսզի նստեն ձեր կողքին։ Ես վստահ եմ, Հայաստանում աղագին մարդիկ, չգիտեմ, կառավարիչներ մասնակցությամբ, դիվանագետներ եւ այլն, 0 դրամով կրկնում եմ, գալու են ձեր համար, ձեր համար չեմ պայքարելու, պետության համար եմ պայքարելու։ Հետո կուզենաք կգրանցեք, հետո կորոշենք, այն ինչ որ հարցերը կարողանանք լուծել, հետո կորոշենք ով է լավ, ով վատ, ով է չգիտեմ ճիշտ, ով է սխալ։ Հիմա, երբ որ մենք գտնում ենք այս ճգնաժամային կառավարման շրջապուլում, կանչեք մարդկանց, թող ձեզ օգնեն։ Մի եղեք նախկին իշխանությունների պես։ Կամ դուք վերածվելու եք նախկին իշխանությունների, ինչի ճանապարհին եք հենց հիմա, կամ դուք գնալու եք այլ լուծումների եւ ապացուցելու եք, որ ձեր հեղափոխությունը իրապես հեղափոխություն է, ոչ թե մի բան, որը պարզապես հետագայում պատմության գրքերում ձևակերպվելու է որպես դասական իշխանապողություն, ոչ թե հեղափոխություն։ Հեղափոխությունների ժամանակ փոխվում են համակարգերը, հեղափոխությունները ունենում են համակարգաստեղծ ուրեմն կառավարում, դուք համակարգաստեղծ կառավարում չեք զբաղ, որտեվ այս պահի լուծությամբ Հայաստանում ուղղային կենտրոններ չկան, որոնք ձեզ կօգնեն այս կամ այն հարցում արագ զեկույցներ ստանալ եւ գնալ ռացիոնալ լուծումների։ Կամ կապացուցեք, որ դուք հեղափոխական եք, կամ դուք շարքային իշխանապողությամբ զբաղված քաղաքական թիմ եք եղել, որը չի ընդունել այլ մարդկանց, չգիտեմ, ավելի լավ տարբերակ տալու կանխավարկած։ Ու դուք կրկին կապացուցեք, որ ձեր խնդիրը ոչ մենավ Հայաստանի Հանրապետության պետականության ու ինքնիշխանության պահպանությունը, այլ սեփական իշխանության պահպանությունը։ Մտածեք սրա մասին, կանչեք մարդկանց, ներգրավեք մարդկանց, խնդրեք, որ գան։ Այո, խնդրեք, որ գան, որտեղ դուք այն վիճակում չեք, որ չխնդրեք։ Պիտի խնդրեք բոլոր հայերին, որոնք կարող են ձեզ օգտակար լինել, գալ եւ ձեզ օգտակար լինել։ Այսքանը ես ուզում եի շեշտը դնել կոնսոլիդացիայի վրա եւ չէի ցանկանում որևէ այլ թեմայի առադառնալ, որովհետև այս պահին ուրիշ բան չի մնացել ինձ առաջարկելու, բացի միասնությունը, բարեկամներ, խնդրում եմ դադարենք ատելության խոսքը, մենք այս պահին ատելության խոսքով ոչնչացնում ենք մեզ, ոչնչացնում ենք առհասարակ մեր քաղաքականության բացակայությամբ, մեր ոչնչացնում ենք, մենք ոչնչացնում ենք մեր պետականության ապագան։ Իսկ այս իշխանությունները հիմա հստակ ռազմավարությունը, քաղաքականություն, կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ չունեն, կանչեք մարդկանց, թող մշակեն տան, դուք էլ աշխատեք, ձեր հետ էլ հավասար կաշխատեն։ Եթե այս ռազմավարությունը չի լինելու, ինձ համար առնվազն պարզ չէ, թե Հայաստանի Հանրապետությունը ուր է գնում։ Ես վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը հիմա գրեթե 1000 հոգի մարդ է նայում, 900 հոգի մարդ է նայում։ Ես գիտեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը լավ գիտի, թե դուք ձեր կյանքում ուր եք գնում։ Ես լավ գիտեմ, թե ձեր ես լավ գիտեմ, որ դուք վստահ եք ձեր նպատակների մեջ։ Դուք գիտեք, ինչ ռեսուրսներ ունեք ձեր նպատակներին հասնելու համար, ինչ գիտելիք պիտի ձեռք բերեք ձեր նպատակներին հասնելու համար։ Եվ դուք գնում եք այդ ճանապարհով։ Հիմա պատկերացրեք, որ այդ մարդը Հայաստանի Հանրապետությունն է, եթե այդ մարդը չգիտի ինքը ուր է գնում, ինչ նպատակ է հետապնդում եւ ինչ ռեսուրս ունի դրա համար, եւ չի ներգրավում իր բարեկամներին ու ընկերներին, որոնք կարող են օգնել իրեն այդ նպատակին հասնելու համար, ապա դուք որևէտեղ որպես մարդ չեք հասնելու, ինչպես չի հասնելու Հայաստանի Հանրապետությունը, եթե չդիմի ընկերների, բարեկամների օգնությանը, իսկ քաղաքացիներին, հայերին, որոնք ապրում են Հայաստանում եւ անում են առավելագույնը ամեն օր, անջատ-անջատ, անկազմակերպ շատ դեպքերում եւ չհամակարգված Հայաստանին աջակցելու եւ օգնելու համար։ Շնորհակալ եմ ձեզ, որ ժամին հետեւում եք։ Շնորհակալ եմ բարբերաբար ձեզ համար հողի եթերներ անել, որոշակի ինձ ամեն դեպքում իմ դիտարկմամբ կարևոր հարցերի հանրադառնալու համար, իսկ եթե դուք եք ձեր հերթին ինչ որ հնարավորություն ունեք աջակցելու Հայաստանի Հանրապետությանը, չեմ ասում իշխանություններին, ես մոռացեք էլի, ես օրինակ իշխանություններին չեմ աջակցում, չեմ փորձում աջակցել իշխանություններին, ես փորձում եմ աջակցել Հայաստանի Հանրապետությանը ձեռքիս տակ ունեցած ռեսուրսներով, դրա համար այն զզվելի ատելության խոսքը չեմ տարածում, որը տարածում են բազմաթիվ այլ ուրեմն հանրային կարծիք ներկայացնող մարդիկ, ու չեմ փորձում անդադար պիտակավորելով մեկին կամ մյուսին դիվիդենդներ շահել։ Ես վստահ եմ, որ շատ-շատերդ հասկացել եք, որ նման խնդիր չեմ հետապնդում։ Ես ոչ իշխանությանն եմ պիտակավորելու ինչ-ինչ բաներով, ոչ էլ ընդդիմությանն եմ։ Այո, քննադատելու եմ, որտեվ ոչ չէ քննադատեմ ինչ անեմ։ Եթե ես տեսնեմ խնդիրներ, պիտի քննադատեմ, որ այդ խնդիրների մասին նաև իմանաք դուք։ Այժմի համար այսքան է, սանչապ շնորհակալ եմ, որ հետևում եք։
Վարժանոթագրվեք նաև, եթե ցանկություն ունեք իմ YouTube-յան ալիքին դրալ ինքը եւ եւս կթողնեմ այնտեղ հաղորդումները շատ բարբերական ռեժիմով են ուրեմն թողնվում, կա նաև Telegram-յան ալիք, որտեղ ես զայնային հաղորդագրություններով բարբերաբար թարմացնում եմ, ավելի օպերատիվ է այնտեղ ստացվում, որտեղ YouTube-ում եւ Facebook-ում այդքան օպերատիվ չի ստացվում, այդ գործիքները չեն աշխատում։ Բաժանորդագրվեք ալիքներին, կլինեք բարբերական կապի մեջ, ես էլ ձեզ խոստանում եմ, եթե նման ցանկություն ունենաք, ավելի ակտիվ կաշխատեմ, ավելի թարմ տեղեկատվություն ձեզ փոխանցելու համար։ Ես Դավիթ Նեմբաղակնի որդին, խաղաղություն, իմաստություն և համառություն բոլորիս, առայժմ։